Փորձագիտական հանրության և քաղաքասարակության ներգրավմամբ Հայաստանում ինչպես բարեփոխել անվտանգային ոլորտը։ Այս թեմայով Կովկասի ինստիտուտի իրավիրացանային քննարկումն անցկացվեց Հայաստանի անվտանգային քաղաքականության ուժեղացումը խորագիրը կրող ծրագրի շրջանակներում։ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով իրենք այս ձևաչափով աշխատում են պետության ներկայացուցիչների հետ, ովքեր զբաղված են անվտանգության հարցերով և ներկայացնում են ուժային կառույցները։ Այս դեպքում Պաշտպանության նախարարությունը, Անվտանգության խորհուրդը, Արտաքին գործերի նախարարությունը։ Այս նախագծով մենք փորձում ենք զարգացնել այն պատկերացումները այն ռազմավարության մասին, որը պետք է ունենա Հայաստանը անվտանգության ոլորտում։ Զարգացնել նշանակում է նաև բերել այլ երկրների, այլ վայրերի փորձը, նպատակ ունենալով միավորել պետության ներկայացուցիչների և ակադեմիական շրջանակների ներկայացուցիչների, գիտնականների, փորձագետների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, որպեսզի հնարավոր լինի մշակել անվտանգության ոլորտի օգտակար մոդելներ։ Քննարկման ընթացքում անդրադարձ կատարվեց նաև փորձագիտական հանրության և քաղաքասարակության ներգրավվածությանը բարեփոխումների գործընթացում, այդ ներգրավվածության խթանմանն ուղղված քայլերին, ինչպես նաև առկա խոչընդոտներին։ Մեկ տարին, որի ընթացքում աշխատել ենք, բավական լավ տպավորություններ ունենք և հասկացել ենք, որ նաև հետաքրքիր ներքին տրանսֆորմացիաներ կան դրական իմաստով, սկսել ենք խոսել հարցերի շուրջ, որ նախկինում կարծում եմ շատ ակտիվ չի քննարկվել կամ շատ փակ է եղել, օրինակ փորձագիտական խմբերի համար և լրագրողների համար։ Այս դաշտում այն խորքային բացը, որ կար, քիչ-քիչ դանդաղ լրացվում է, բայց դեռ մնում է խորքային բաց, որովհետև հատկապես նախկին զինվորականներից քչերին է հաջողվում կամ քչերն են կարողանում, օրինակ վերլուծական կենտրոններում, չգիտեմ, համապատասխան մասնավոր կառույցներում աշխատանք գտնել։ Մենք օրինակ շատ կուզենայինք, միշտ ասել ենք դա, որ նախկին զինվորականները ավելի ինտեգրված լինեին այդ նույն վերլուծական աշխատանքին, գիտահետազոտական մասնավոր կառույցներում եւ այլն։ Հանդիպմանը ներկայացվեցին Հայաստանում անվտանգային ոլորտի բարեփոխումները ներկայիս աշխարհաքաղաքական սպառնալիքների համատեքստում և դրանց հետագա ընթացքը։ Ադրբեջանի հետ կապված որոշակի կառավարելի իրավիճակ է, բայց ընդհանուր ռիսկերը տարածաշրջանում շատ սուր են։ Եվ այս առումով ինչին է պատրաստվում բանակը, ինչպես է փոխվում ըստ այդմ բանակը, գոնե այն մեսիջները, որ կան, ուղղված հասարակությանը, դա մի փոքր ավելի հանգստացնող է։ Պարտադիր զինծառայության ժամկետի կրճատում, պայմանագրայինների ավելացում, որոշակի կառուցվածքային փոփոխություններ եւ այլը։ Նմանատիպ այս մեր քննարկումների գլխավոր թիրախներից մեկը կամ նպատակներից մեկը դա այդ մի կողմից միջգերատեսչական սիներգիան տարբեր գերատեսչությունների միջև, որտեղ անվտանգության հասկացողությունը, ազգային անվտանգության հասկացողությունը դա տարբեր ոլորտների էֆեկտիվ օգտագործումն է, այդ թվում նաև ասենք անվտանգության խորհրդի պես մարմնի, ասենք ամբրելայի տակ, եւ այստեղ պետք է եւ խորությունը եւ նաեւ ունակությունը այդ ավելի լայն շրջանակներում դա քննարկել։ Ալեքսանդր Իսկանդարյանը մեծ զրույցում նաև նշեց, որ այս օրերին Հայաստանի շուրջ իրավիճակը չափազանց բարդ է, դժվար կանխատեսելի։ Ընդ որում ոչ միայն մեզ մոտ, այլև աշխարհի տարբեր երկրներում են դժվարանում գնահատել, թե ինչպես կարող է իրավիճակը զարգանալ։ Ես նկատի ունեմ Իրано-իսրայելա-ամերիկյան հակամարտությունը, թե ինչ է տեղի ունենում, որքան այն կշարունակվի, ինչպես դա տեղի կունենա, ինչպես կարող է տեղի ունենալ օդային օպերացիաներից անցումը մեկ այլ բանի։ Ես Իրանից չեմ խոսում, քանի որ իրանագետ չեմ, բայց պարզ է, որ դրանից կախված է նաև այն, թե ինչպես Միացյալ Նահանգները կգործի մեր տարածաշրջանում։ Իսկ դրանից մեծապես կախված է ամբողջ հարավային Կովկասը եւ առաջին հերթին Հայաստանը։ Իսկանդարյանի գնահատմամբ հիմա շատ սուր ռիսկային պահ է և հետևելով այս իրադարձություններին պետք է հասկանալ, թե ինչպես արձագանքել մարտահրավերներին։ Տիգրան Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։